Ուրեմն այսպես ասեմ, այստեղ հիմնային, հա, հիմնայինը, այն է, որ մենք վճռական ենք եւ տեսեք իրենք են ստիպել մեզ այս պահանջը առաջ բերելու, որովհետեւ որ մենք ի սկզբանե պահանջեցինք հայ ժողովրդի 7-րդ դասարանի դասագիրքը փոխելու հետ կապված, ճիշտ է։ Իրենք արհամարելով մեզ, արհամարելով մեր կարծիքը, մեզ ստիպեցին, որպեսզի մենք մեր պահանջը վերանայենք եւ հասցնենք նախարարի փոփոխման պահանջը։ Բնականաբար նախարարի փոփոխման պահանջը անձով պայմանավորված չէ, չէ՞, պայմանավորված է, քանի որ իրենք կերտությունը քանդու քարապ են անում հիմնահատակ։ Հայ ժողովրդի պատմության դասագիր, հայ առաքելական եկեղեցու պատմությունը ընդհանրապես են վերացրել, ասած ինչ է, կբերեն մեկ ուրիշը, որը կշարունակի նույն գործը, այդ մի ուրիշին էլ կհանենք։ Այսինքն, այստեղ մենք չենք կարող ենթադրություններով, գուշակություններով, այսինքն մտածելով, որ մեկ ուրիշին կբերեն եւ նույն բան ոչ մի բան չի փոխվի, հիմա չպայքարեն։ Պարոն Չախարյան, ձեր կարծիքով նախարարը անձամբ է որոշել, որ հայոց պատմությունը պիտի դառնա Հայաստան պատմություն։ Եթե ձեր հարցը իննակատի ունի, թե խնդիրը համակարգային է, թե չէ, մենք այդ մասին բարձրացնել ենք, խնդիրը համակարգային է։ Խնդիրը համակարգային է, մենք բարձրացնել ենք, որ խնդիր ունենք բանակում, խնդիր ունենք առողջապահությունում, խնդիր ունենք կառավարությունում, մենք բարձրացնել ենք, բայց մենք չենք կարող 20-30 հոգով չնայած փորձում ենք համապարփակ պայքարել, բայց այսօր մեր ուժը հերիքում է այս հարցը լուծելու համար, մենք կարծում ենք այդպես։ Եթե այս որոշումը քաղաքական եւ Նիկոլ Փաշինյանի կողմից է հովանավորվում, ապա ԿԳՄՍ նախարարը հիմա գնա մեկ ուրիշը գա իր տեղը, էլի նույնը։ Օրինակ ես որպես Վահագն Չախալյան եւ կանք հասարակական նախաձեռնություն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել ենք դեռևս 2020 թվականի հունիսի 1-ից եւ այդ մեր պահանջը չի փոխվել, ինքը այստեղ որպես կառավարության ղեկավար անելիք չունի եւ մենք հասկանում ենք, որ քանի այս իշխանություններն են, քանի այս քաղաքականությունն է, մենք միշտ մասշտաբես խնդիր ենք ունենալու, բայց դա չի նշանակում, որ մենք չպայքարենք, ասենք, թիրախային խնդիրների դեմ։ Մենք կուլ տանք, թե ինչպես են հայ ժողովրդի պատմության դասագիրքը պղզում, ինչպես են այլասերվալությունը փորձում դպրոցներ ներմուծել, ինչպես են Լանզարոտեի կոնվենցիան կյանքի կոչում 10 տարեկան երեխաներին բացադրում պահպանակի մասին, սա հոգեբանորենել է անթույլատրելի, հոգեբանորենել է այն թույլատրելի։ Լսում եմ ձեր հարցը, ասեք։ Ներողություն, պարոն Չախալյան, դուք ասում եք դա իրենի չի ընդհանրում, որ պետք է չպայքարենք, բայց միգուցե ընտրված պայքարի ձևն է սխալ, գոնե դուք բազմաթիվ ակցիաներ եք նախաձեռնել, ակցիաների եք մասնակցել, հասկանում եք, որ նման օրինակ ձևաչափով, օրինակ նախարարի հրաժարականին հասնել, վարչապետի հրաժարականին հասնել չի ստացվում։ Ուրեմն նախ եկեք մի բան ֆիքսենք, որ սա սկիզբ է եւ մենք հստակ հայտարարել ենք, որ սա սկիզբ է։ Մենք գիտենք, որ ծամեր ամսին ընդհանրապես մեր հանրությունը չի սիրում պայքարել, մեծ հաշվով չի սիրում պայքարել, բայց ծամրան ամիսներին ավելի դժվար է պայքարում։ Հիմա մենք ելել ենք, մենք սկիզբ ենք տվել հունվարի մեջ եւ ելել ենք պայքարում ենք եւ այստեղ քանակությունը, տեսեք, իրենք փորձում են հիմնվել, չնայած մենք դա կապացուցենք, որ բանակցության մեծամասնությունը մասին չի փորձում, պարոն Չախալյան, ես նկատի ունեմ պայքարի ձևաչափի մասին։ Այո, որ այդ գրքերը դեռ շարունակում են մնալ դպրոցներում, երեխաները շարունակում են այդ հիմա այստեղ մի հատ կարևոր հարց կա։ Այստեղ մեր մեջ ոչ մեկ միլիարդատեր չի։ Ցավոք սրդի, մենք տեսնում ենք, որ մեր մեծահարուստները ձեռքերը լվացել կողքի են քաշվել։ Ոչ մեկի հետաքրքիր չի ազգայինը, այս գոյապայքարը։ Մենք պայքարում ենք մեր միջոցների, մեր ունեցած միջոցներին համաժեք։ Եվ այստեղ ինչ որ մեղադրել, թե միջոցները ճիշտ չեն ընդրված, մենք վստահ ենք, որ ընթացքում միանալուն են մեզ մարդիկ եւ այս պայքարը ավելի ուժգին է լինելու։ Ես այսպես ասեմ, ես համոզված եմ, որ Ժաննան հրաժարական է տալու, համոզված եմ, թե հիմա ինչ քայլերով հերթականությունը ո՞նց կանենք, դա ժամանակը ցույց կտա։ Մենք վճռական ենք, մեզ չեն կարողանալու կոտրել, չեն կարողանալու գնել, չեն կարողանալու վախեցնել, չեն կարողանալու փախցնել, չեն կարողանալու լրացնել։ Մի կարևոր բան եմ ասեմ ձեզ, տեսեք, գրեթե իրենք հասել են նրան, որ պայքարի օջախները վերացել են Հայաստանում այսօր, իրենք բանդարգելով, ձերփակալելով, դուք ուրախացեք նրանով նաև, մենք բոլորս, որ թեկուզ մի փոքր օջախ այստեղ ձևավորվում է, կապ չունի, մի փոքր կրակ մենք այստեղ փորձում ենք վառ պահել եւ այդ կրակի շուրջ հավաքենք այն լուսավոր մարդկանց, մեր հանրության այն լուսավոր մասին, ովքեր որ չեն համագերվում այս ամեն ինչից։ Դուք այս դիտանկյունից նայեք այս խնդրին, էլ եմ ասում, հիմա Ժաննան մեզ լսում է եւ դաստային, որ ամբողջ կառավարությունն է մեզ լսում, մենք հասնելու ենք մեր արժեք դարված խնդրին, որովհետեւ որ սա, տեսեք, պատմությունը վերավցնելով մենք հասկանում ենք ինչ է տեղ ունենում, հա, մենք այս մասին խոսել ենք Հայաստանի Հանրապետության կազմալուծում,
կազմա լուծում։ Սա մի բաղադրիչն է, այդ կազմա լուծման պրոցեսի մի բաղադրիչն է։ Եվ մենք այո որոշել ենք, որ հենց այդ բաղադրիչը կանխելուց պետք է սկսենք մեր պայքարը։